տվեք համառոտ ներկայացնել արդարադատության նախարարությանը պետական բյուջեից հատկացված միջոցների ծախսման վերաբերյալ ոչ ֆինանսական ցուցանիշները, քանի որ պարոն Ջանջուղազյանը արդեն ֆինանսական ցուցանիշները ներկայացրել է։ Ուրեմն արդարադատության նախարարության հիմնական գործառույթները, որոնց համար տրամադրվել են ֆինանսական միջոցներ, դա օրենսդրության կատարելագործման ու համակարգման ապահովումն է, իրավական ակտերի պետական իրավական փորձաքննություն և պետական գրանցման ապահովումը, պաշտոնական թարգմանության, հրատարակման և վերահրատարակման ապահովումը, իրավական ակտերի, օրենսդրական, գերատեսչական կամ տեղական ինքնակառավարման մարմինների իրավական ակտերի պաշտոնական ինկորպորացիայի հաշվառման և դասակարգման ապահովումը, քաղաքացիական կայացման ակտերի պետական գրանցման ապահովումը, նոտարական գործունեության ապահովումը, իրավաբանական անձանց պետական գրանցումը, հասարակական միավորումների պետական գրանցումը, սնանկության գործերով կառավարիչների որակավորման կազմակերպում և իրականացում, միջազգային պայմանագրերի գործունեության և միջազգային կապերի իրավական ապահովումը և Հայաստանի Հանրապետության շահերի ներկայացումը, համապատասխանաբար կատարողական օրենսդրությամբ և ձերբակալված և կանոնավորված անձանց պահելու մասին օրենքով նախատեսված գործառույթների իրականացնում է, դատական ակտերի հարկադիր կատարման գործունեությունը, փորձաքննությունների իրականացումը, վարչարարության հիմունքների և վարչական վարույթի մասին օրենքով նախատեսված գործողությունները, ինչպես նաև վերահսկողությունը, վերահսկողական գործառույթների իրականացումը։ Ընդհանուր առմամբ նախատեսված էր եղել 12 միլիարդ 497 միլիոն, վերջնական բյուջեն կազմել է 13.5 միլիարդ, ինչպես ներկայացվեց պարոն Ջանջուղազյանը։ Ընդհանուր առմամբ մեր գործադիր իշխանության պետական կառավարման հանրապետական և տարածքային մարմինների պահպանում ծրագրով նախատեսված է եղել 52.381.000 դրամ, փաստացի ծախսը կազմել է 48.043.000 դրամ, տնտեսումները հիմնականում պայմանավորված են գնումների ընթացքում ձևավորված ավելի էժան գներով, նույնը գործադիր իշխանության պետական կառավարման մարմինների պահպանման աշխատակազմերի մասով հոդվածն է, որ հատկացվել է 549.993.000, ծախսվել է 532.946.000, դա այդ պայմանավորված է տնտեսումներով հենց գնումների ոլորտում։ Այս ոլորտում ոչ ֆինանսական ցուցանիշներ են, մասնավորապես նախարարությունը իրականացրել է թվով 185 իրավական ակտերի մշակման աշխատանքներ, թվով 2750 պետական իրավական ակտերի փորձագիտական եզրակացությունների տրամադրում, 621 գերատեսչական նորմատիվ ակտերի փորձաքննություն գրանցում, 3734 տեղական ինքնակառավարման նորմատիվ ակտերի փորձաքննություն գրանցում, ընդհանուր առմամբ գրանցվել է շուրջ գրանցման ներկայացված իրավական ակտերի 93%-ը, 7%-ի գրանցումը մերժվել է գործադիր իշխանության պետական կառավարման հանրապետական և տարածքային կառավարման կարողությունների զարգացման ծրագրում նախատեսված շուրջ 8.5 միլիոն դրամ մեր ծախսվել։ Այստեղ մենք ունենք տնտեսում, որը պայմանավորված է նրանով, որ մեկ ծառայողական ավտոմեքենա ձեռք չի բերվել նախարարի համար։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման ոլորտում մենք նախատեսել էինք 159 միլիոն դրամ շուրջ, ծախսը կազմել է 155 միլիոն, քանի որ պատվիրակած պետության կողմից պատվիրակած ծառայությունների շրջանակներում 4 միլիոնը չի ծախսվել և վերադարձվել է պետական բյուջե։ Դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության համար նախատեսվել է 821 միլիոն 849 հազար դրամ, որից ծախսվել է 779 միլիոն 954 հազար դրամ, տնտեսումները հիմնականում պայմանավորված են գնման ընթացքում ապրանքների եժան ձեռբերմամբ, ինչպես նաև տարվա ընթացքում առկա թափուր հաստիկները, որոնք միջինում կազմել է 30 թափուր հաստիկ, դրա շրջանակներում ձևավորվել են այդ տնտեսումները։ Ոչ ծրագրային, ոչ ֆինանսական ցուցանիշների մասին խոսենք, սահմանվել է կատարողական վարույթների քանակ 130 հազար, փաստացի իրականացվել է 142.606 կատարողական վարույթ, կարճված կատարողական վարույթների թիվը սահմանվել է 45 ցուցանիշը, 47.375 է իրականացվել, ավարտված վարույթների քանակը 45.000 է եղել, 47.000 և նմանատիպ ծրագրային ցուցանիշներ, որոնք որ հաշվետվության մեջ ներկայացվել են։ Թերևս ամենամեծ ծախսը նախատեսված է քրեակատարողական համակարգի պահպանման ծրագրում, մասնավորապես 8 միլիարդ
486 միլիոն շուրջ գումար է նախատեսվել, որից շուրջ 1 միլիարդը ուղղվել է արմավիր քրեական հիմնարկի շինարարական աշխատանքներին։ Մասնավորապես ուզում եմ ներկայացնել, որ միջինում կառանավորված անձանց թիվը կազմել է 4650 մարդ, իրականացրել են բազմաթիվ ծրագրեր, մասնավորապես 203 դատապարտեր ստացել են միջին մասնագիտական կրթություն, 5226-ը ստացել են իրավաբանական խորհրդատվություն, ինչպես նաև իրականացվել են թվով 193 մշակութային և սպորտային միջոցներ քրեակատարողական հիմնարկներում։ Փորձագիտական ծառայությունները նախարարության ենթակա ապուակում դրանց համար նախատեսվել էր 121 միլիոն 920 հազար դրամ, որից գրեթե շեղումներ չեն եղել, այդուհանդերձ ոչ ֆինանսական ցուցանիշներով 4591 փորձակնության համար կատարվել է 4557-ը, որը գրեթե նույն թիվն է։ Հանրային պաշտպանի գրասենյակի տողով մենք ստացել ենք 255 միլիոն դրամ, մասնավորապես հաշվետու ժամանակաշրջանում ծրագրային ցուցանիշը սահմանվել է քրեական գործերով 2880 միավոր, փաստացի կատարվել է 3219, գերազանցել ենք այդ թիվը, իսկ քաղաքացիական գործերով մի փոքր թիվը սահմանված 4000 ցուցանիշից ավելի քիչ է եղել։ Հրատարակչական, տեղեկատվական և տպագրական ծառայություններով, որը նախատեսված է պաշտոնական տեղեկագրի, գերատեսչական նորմատիվ ակտերի տեղեկագրի, ինչպես նաև համայնքիների համար նախատեսված տեղեկագրի հրապարակման համար, նախատեսվել է 336 միլիոն դրամ, ծախսվել է 334 միլիոն դրամ, մի փոքր տնտեսում ունենք այս ծրագրերի գծով։ Թարգմանչական ծառայությունները, որը նույնպես շատ կարևորում ենք, բյուջեի մասին օրենքով 122 միլիոն է նախատեսված եղել, գրեթե այդքան էլ ծախսը իրականացվել է, մասնավորապես թարգմանվել է 10569 էջ։ Արտարդյացյան նախարարության կրթական ծրագրերի շրջանակներում մասնավորապես հատուկ ուսուցման շրջանակների իրականացման համար հատկացվել է 354 միլիոն դրամ, այդքան էլ ծախսը կատարվել է։ Մի փոքր ծրագիր ունենք աջակցություն իրավախախտում կատարած անչափահասների գեղագիտական դաստիարակության ծրագրերի հիման վրա, դա մեր բարեփոխման բլոկն է, որը փորձում ենք ավելի անչափահաս դատապարտերների գեղագիտական դաստիարակությանը միջոցներ ուղղել, մասնավորապես 14 միլիոն դրամ է նախատեսվել, 14 միլիոն 34 հազար, 13 միլիոն 703 հազար դրամ է ծախսվել, մասնավորապես ստեղծագործական կենտրոնում ունենք թվով 9 խմբակ, որի շրջանակներում տարբեր միջոցառումներ և կրթական միջոցառումներ են կազմակերպվում։ Համաշխարհային բանկի ծրագրով կուզեի ներկայացնել, դրամաշնորհով Համաշխարհային բանկի և ծրագրով հատկացվել է մասնավորապես դատաիրավական բարեփոխումների վարկային ծրագրով 1 միլիարդ 97 միլիոն դրամ, որից 854-ը վարկային միջոցներից, 243 միլիոնը համաֆինանսավորման միջոցներից, այստեղ մեր կատարողականը կազմում է 24%, որը պայմանավորված է նրանով, որ միջնաժամկետ ծախսային ծրագրերով նախկինում պլանավորվել էր, որ վարկային ծրագիրը կշարունակվի և լրացուցիչ ֆինանսական միջոցներ կտրամադրվեն, այդուհանդերձ վարկային ծրագրի լրացուցիչ ֆինանսավորում չի տրամադրվել։ Դրա այդ ծրագրի շրջանակներում իրականացվել են դատական համակարգի կառավարման վարչարության ուժեղացում, դատարանների շինարարություն և նմանատիպ գործառնություն։ Նույնը մեր դրամաշնորհային ծրագրերով կատարողականը կազմում է 124%, դրամաշնորհային ծրագիրը ավարտվել է 2013 թվականի հուլիս ամսին, ավել կատարողական, ինչպես ներկայացվեց գլխավոր գանձապետը, պայմանավորված է նրանով, որ ծրագրում ի սկզբանե պահեստավորված միջոցներ են եղել, որոնք որ ծախսվել են ծրագրի ավարտին, մասնավորապես դրա շրջանակներում Կապանի դատարանի շենքի ավարտին է հասցվել և համապատասխան տեխնիկական հսկողություն է իրականացվել և բազմաթիվ այլ միջոցառումներ են իրականացվել, որոնք ներկայացված են հաշվետվության մեջ։ Ընդհանուր առմամբ այսքանն է հարցի հետ կապված։ Շնորհակալություն, պարոն Քրմարյան, եթե կան հարցեր, խնդրեմ։ Խնդրեմ, պարոն Ալեքսին։ Շատ կարճ հարց, կարող եք նաև չպատասխանել, բայց ուշադրությունը հրավիրում ուղղակի։ Տեսեք, դուք նշեցիք, որ դատական ակտերի հարգադիր կատարման բնագավառում կան տնտեսումներ, բայց հենց 2013 թվականին ինքը ստացել են բազմաթիվ բողոքներ իրավաբանական և ֆիզիկական անձ հանդիսացող տնտեսվարող
սուբյեկտներից, որոնք բողոքում են, որ իրենց պատշաճ կարգով դատական ակտերի հարգադիր կատարման բարույթների գործերի մասին ծանուցումներ չեն ուղարկվե, բայց հանկարծ ոստիկանությունից գնացել են նրանց հետևից եւ ասել են, որ գիտեք, դուք հետախուզման մեջ եք, որտեղ չեք ներգրավել ձեր գործով բարույթը, եւ դա մեկ չի, մի քանի չէ, տասնյակներ է, ես խնդրում եմ դրա վրա ուշադրություն դարձնել, որտեղ կարծում եմ, որ եթե կան ֆինանսական միջոցներ, ուրեմն նաեւ պարտավոր են պատշաճ ծանուցումներ իրականացնել, որ մեսի մարդիկ չհայտնվեն ոստիկանության հետախուզման ցուցակներն եւ հետո պարտություններ ունենան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցադրման համար։ Իհարկե, եթե կոնկրետ դեպքեր լինենք, ավելի մանրամասն կփորձենք ուսումնասիրել, բայց այդուհանդերձ ուզում եմ նշել, որ արտադրության նախարարի կողմից հստակ հանձնարարականներն են տվել նախարարության կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումների կողմից հստակ վարչարությունը պահպանելու, եւ ինչպես նշել եք, տեսել եք կառավարության ծրագրում ծրագիրը անվանում ենք մարդու իրավունքների պաշտպանության եւ արդարադատության արդյունավետ համակարգ, փորձելու ենք անել այնպես, որպեսզի մեր վարչարությունը, արդարադատության վարչարությունը այդ բարեփոխումները հասնեն յուրաքանչյուրին, յուրաքանչյուր ընտանիք, անպայման ուշադրություն դարձնենք այդ հարցին։ Պարոն Ջանգիրյան, հանեցեք հարցաբանը։ Քանի որ Քրմայանը նոր նշանակված է, շատ հարցեր չտանք, բայց գոնե ֆինանսական մի ցուցանիշ մեզ ներկայացրեք։ Այդ ԴՀԿ-ի արտագերատեսչականը ինչ մեծություն է կազմել 13 թվականին եւ ինչ ուղղությամբ ծախսերը տեղի ունեցել կամ կատարվել։ Ընդհանուր դրված ցուցանիշով մենք ունենք շուրջ 189 միլիոն դրամ արտաբյուջետային միջոցներ, որոնք որ մեր տարբեր արտաբյուջետային միջոցներից, եւ հիմնականում մեր արտաբյուջետային միջոցները ուղղվում են լրացուցիչ վարձատրության եւ աշխատավարձերին։ Այդուհանդերձ ուզում եմ նշել, որ արտադրության նախարարության համակարգում գործող արտաբյուջետային հաշիվների նախահաշիվը կառավարության կողմից հաստատվում է, եւ այդ կառավարության հաստատված նախահաշվով տարբեր դողերով են ծախսում, բայց հիմնականը նախատեսում ենք աշխատանքի վարձատրությանը, եթե ավելի մանրամասն պետք լինի, ես կփորձեմ ներկայացնել։ Ավելացնելու բան եք, պարոն Ջանգիրյան։ Հասկացա։